մեր արդգործ նախարարությունը ինչ էր անում։ Առնվազն արդգործ նախարարությունը իր արջև կամ մեր պաշտոնակ մեր խորհրդարանը ինչ պիտի աներ։ Գալիս ես աշխատանքի, խորհրդարանի նախագահն ես, ասում ես այսօր ես ամեն ինչ պետք է անեմ, որ 10 երկիր երկրի խորհրդարան այդպիսի հայտարարությունով հանդես գա։ Ոնց ու սկսում ես կապվել, հետևողական աշխատել, պատվիրակությունները ձևավորում, ուղարկում և նպատակ ես դնում, ասում ես մեկ ամսում պետք է 100 երկիր այդ հարցի վերաբերյալ դիմի Ադրբեջանին խիստ հայտարարություններով և այլ և այլ։ Ինչ են արել? Զրո։ Ամեն մեկը իր դարդով, իր հարցով, իր անձնական հարցով։ Մենք գիտենք մի բան, որ գերինները պահում են մեզանից լրացիչ ինչ-որ զիջումներ ստանալու համար։ Հիմա մենք պետք է ճնշումը Ադրբեջանի վրա մաքսիմալ մեծացնենք, որ վերջի իրենք հասկանան, որ գերիններ պահելը անիմաստ է իրենց համար, իրենք կորուստ են ունենում իրենց ասենց վարկանիշի մեջ, երկրի վարկանիշի մեջ, բայց ըստ էության ոչ մի բան չի արվում այդ ուղությամբ, ոչինչ։ Հենց գերինների թեման բարձրանում է, թեման ռուսների գրպանն են գցում։ Եվ գերինների հարցով զբաղվող դարալա գեներալ Մուրադովը։ Ոնց որ մենք կապ չունենք էլի դրա հետ։ Ոնց որ գեներալ Մուրադովն էլ մեղավոր ավոր գեր է անկել, և գեներալ Մուրադովն էլ պարտավոր է գնա այդ գերիներին բերի։ Սա է իրենց վերաբերմունք։ Ուրեմն այս հարցով մենք շատ արագ այնպիսի ճնշում ենք գործադրելու Ադրբեջանի վրա, այ իմ ասած եղանակներով, բոլոր հնարավոր հողովակներով, որ մենք այս հարցը լուծելու ենք։ Եվ անբարոյական եմ համարում, երբ Խողատի երկրի ղեկավարը ոչինչ չանելով այդ ուղությամբ, ասում է, դե ոչ մի երկու ամիս էլ կնստեն, մեզ կներեն։ Միակ ճանապարհը, գիտեք, լինել շատ հստակ, անկեղծ և պարզ։ Ես միշտ այդպիսի քաղաքականություն եմ տարել։ Եվ դրա պատճառով և Եվրոմիության հետ ենք ունեցել լավ հարաբերություններ, և Միացյալ Նահանգների, և Իրանի, և Ռուսաստանի, ինձ միշտ հարցնում էին, թե ո՞նց էր ստացվում, այդ ո՞նց է հնարավոր։ Եթե դու Միացյալ Նահանգներում ասում ես, որ իմ քո հետ հարաբերությունների կարիդորը սա է, սրանից դուրս չեն գալու, բայց այս կարիդորի մեջ պատրաստ ենք լիարժեք համագործակցության, և դու բաց ես, դու Ռուսաստանին էլ ասում ես, այո, ձեր հետ էլ այս ծավալի է, իմացեք, ամերիկացիս հետ այս ծավալն է, եթե դու չես մտնում իրենց հակասությունների դաշտ, միշտ հնարավոր է այնպիսի մի հետարքիր սենց արտաքին քաղաքականություն ծավալել, որտեղ դու չես հայտնվում իրենց հակասությունների խիզակետում, այնտեղ ես հայտնում, որտեղ իրենք հակասություններ չունեն, ավելի շատ համագործակցության դաշտ իրենք ունեն, և ամեն ինչ նորմալ է։ Ռուսաստանի հետ լինելու են շատ ազնիվ գործընկերային դաշնակցային հարաբերություններ, վերակառնելու ենք այն խաթարված վստահությունը, և տվյալ դեպքում դուք ճիշտ եք, նաև ազնական կապերը, անցյալը, այդ հարաբերությունները հնարավորություն են տալու դա անել շատ արագ, այսպես ակնթարթայ։ Ամենից ցավալին նա է, որ Շուշին իրենք մտել են առանց որևէ տեխնիկայի, առանց բան։ Ուղղակի պիկապներով, Հադրութից, անտառներով եկել հասել են Շուշի և մտել են, այո, մտել են առանց տեխնիկայի։ Սա և կասկածները հենց դրանից է գալիս, թե ինչու այդ ամբողջ ճանապարհին որևէ տեղ իրենց չեն կանգնեցրել։ Այդ հնարավորությունը կար։ Իրենք Հադրութը վերցրին, Հադրութից Էդիլու գյուղը հետո մտան Տող գյուղ, Տողից եկել են Շեխեր, Ավետարանոց և Քարինտակ և հասել են Շուշի։ Հիմա սա է, այդ պատճառով մարդիկ հիմնավոր կասկած ունեն մտածելու, որ այստեղ գործարք է եղել, որ Շուշին հանձնվել է, ես այդ հիմնավոր կասկած ունեմ։ Եվ այն խոսակցունը 5 միլիարդի մասին և այլ է, այլ պարապխոսակցուն չէ, կոնկրետ նման առաջարկ եղել է, նման ձայնագրությունը հնչել է, առաջարկ եղել է նաև այս իշխանության, և այս իշխանապողությունից հետո է միայն պարզվելու, թե իրականում ինչ է կատարվել։ Ես ունեմ խորը այսպես մեծ, ավելի այսպես ձևակերպեմ, շատ մեծ կասկածներ, որ այո, Շուշին գիտակցաբար հանձնվել է։
Ցավոք այս պատերազմը առաջ չբերեց այն մարդկանց, ովքեր կարող են իրենց վրա այդ բեռը վերցնել եւ հաղթանակի մեզ տանել։ Բայց այս իշխանություն ամեն ինչ արեց, որ այդպիսի մարդիկ նույնիսկ չէր եղել, այնտեղ ռազմական դրություն հայտարարեցին, բոլորին ճնշեցին, ամբողջը սենց վերահսկողության տակ վերցրեցին, իբրև իրենք ինչ-որ հասկանում են, թե ինչ են անում, ես ենթադրում եմ, որ հասկանում են, թե ինչ են անում, իրենց խնդիրը ամեն ինչ հանձնելն էր, եւ հանձնեցին, այո, մեզ, այդ անձը բերեց այս վիճակին հասցրեց, եւ նաեւ այդ պատճառով այդ անձին պետք է ուղղակի վրընդել այդ պաշտոնից, հերու պահել եւ պատասխանատվության ենթարկել, այո, պետք է ունենա, եւ այս պատերազմի ժամանակ բոլորը հասկացան, որ դա մեծ խնդիր է, այո, մենք պետք է ունենանք ազգային փոխադրող, եւ այն ժամանակ մեր ազգային փոխադրողը միայն Եվրոպայի ուղղությամբ 7 ռեյս էր անում, չէ, եթե չեմ սխալվում, 7 ռեյս Սուրայի մեջ մենակ 24-ը ռեյս ունենք, ուղղությունները, ուղղությունը 7-ը Ֆրանկֆուրտ ենք թռնում, թռնում ենք Փարիզ, թռնում ենք Լոնդոն, Վիեննա ենք թռնում, ուրեմն անպայման պետք է վերակառնենք այդ ազգային փոխադրողի կարգավիճակը, եւ պետք է ուղղակի օգնենք, որ մի ավիաընկերություն որպես ազգային փոխադրող ոտի կառնի, մենք պետք է տրամադրություն փոխենք երկրում, հուսահատ ժողովուրդ, ապագայի նկատմամբ անվստահություն, անորոշություն եւ այլ, սա պետք է փոխենք, ես այդ փոփոխությունը տեսել եմ 98 թվականին, այն ժամանակ փողոցում էր սաղ ընթրաշ, անտրամադ իր բանման, հետո ասես մի տարի հետո իրար վրա տատերեր մարկություններ ենք բացում, մարդկանց դեմքերը բացվել, ժպիտներ բանման, ու տեղ հասկացա, որ հաջողության հասնելու ենք, դու կտեսնեք ոնց ենք մենք մեր ժողովրդի լավատեսությունը վերադարձնելու ենք մեր ժողովրդին, պետք է միշտ ապացուցել, որ դու այն մարդն ես, որ իրավիճակ ես փոխում, որ դու այն մարդն ես, որ կարող ես դա կրկնել, եւ ես դες ասում եմ, մենք այն թիմն ենք, որ կրկնելու ենք այն հաջողությունները, որոնք մենք ունեցել ենք 10 տարի անընդ մեջ, երկնիշ տնտեսական աճ, բազմաթիվ հազար տասնյակ հազարավոր աշխատատեղեր, համերաշխություն, անվտանգ երկիր, անվտանգ սահմաններ եւ փայլուն հարաբերություններ մեր դաշնակիցների հետ, մենք հսկայական պատասխանատվության տակ ենք մտնում, հատկապես ես, որովհետև երկու անգամ նման բեռի տակ մտել եմ, պատվով դուրս եմ եկել, եւ սա երրորդն է, հետեւաբար բավական ռիսկային է ինձ համար ազնապես, եւ ինձ թասիբի հարց է, պատվի հարց է, կրկնել արժանապատվության հարց է, այո, կրկնել այն հաջողությունները, որը մենք ունեցել ենք, մի բան էլ ավել, հիմա ես հասկանում եմ, որ այս բեռի տակ մտնելով ես նաև ռիսկի տակ եմ դնում, այսպես ասենք, իմ կենսագրությունը, օգնեք ինձ եւ մեր քաղաքական թիմին ստանձնել այս պատասխանատվությունը, եւ մենք ապացուցելու ենք ձեզ, որ ի վիճակի ենք կրկնել այն հաջողությունները, որոնք մենք ունեցել ենք երկրում, ձեր հետ միասին։